Ուրախ եմ այս հնարավորության համար ազգային տոնի առիթով ձեզ շնորհավորելու։ 1946 թվականին Իտալիայի ժողովրդին մեծ պատասխանատվություն էր ընտրելու ճանապարհ, թե որ ճանապարհով պետք է ընթանան։ Իտալիայի ժողովուրդը ընտրել է ազատությունն ու ժողովրդավարությունը։ Եվ շատ բարդ ճանապարհ եք դուք անցել այս տարիների ընթացքում 46-ից հետո։ Եվ մենք որպես անկախ պետություն 91 թվականից էլի այդ ճանապարհն ենք ընտրել, բայց դեռևս փորձություններով ենք անցնում։ Եվ հիմա մենք բոլորս էլ տեսնում ենք Իտալիայի հաջողությունները, ձեռքբերումները, որ տեղի ունեցել են եւ կան։ Եվ ուզում եմ հատուկ շնորհակալություն հայտնել Իտալիային, Իտալիայի կառավարությանը այն աջակցության համար, որ ցուցաբերում է Հայաստանի Հանրապետության նկատմամբ։ Իրականում մենք նաև երկարաժամկետ դարավոր պատմական կապեր ունենք, ըստ էության նույն գաղափարախոսությամբ ենք առաջնորդվում։ Եվ այս դեպքում Իտալիայի աջակցությունն, օգնությունը տենց առանձնահատուկ դեր ու նշանակություն ունի մեր երկրի, մեր ժողովրդի համար։ Signor Presidente, io la ringrazio infinitamente per questo momento. Պարոն նախագահ, ես իմ խորին երախտագիտությունն եմ հայտնում ձեզ այս պահի համար, այս շնորհավորանքների համար, մեզ ընդունելու մտերմության և բարեկամության համար։ Եվ ցանկանում եմ ձեզ նաև լավագույն ողջույնները փոխանցել Իտալիայի Հանրապետության նախագահ Սերջո Մատարելլայի անունից։ Presidente della Repubblica Italiana Sergio Mattarella.